Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր ինֆորմացիա ենք բերել եւ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը, անպայման դիտեք մինչեւ վերջ։ Ադրբեջանական ԶԼՄ-ները պնդում են, որ Ադրբեջանի նախագահի հորաքույրը վռնդվել է Ադրբեջանից եւ զրկվել է ադրբեջանական անձնագրից։ Ինչ է տեղի ունեցել։ Որոշ աղբյուրներ բացահայտեցին Ալիևների ընտանիքում տեղի ունեցած եւս մեկ խայտառակ կոնֆլիկտ։ Ուրեմն Ադրբեջանի նախագահի Ալիևի հայրը ծնված եւ մեծացած է լինում իր եղբոր եւ քրոջ հետ Ադրբեջանում գտնվող ամենաշքեղ առանձնատների թաղամասում եւ իրենց ամենաշքեղ առանձնատանը։ Եվ այդ առանձնատունը, որը պետք է ժամանակին բաժանվեր մի քանի մասի, այսինքն 3 մասի, Ալիևի հորը, Ալիևի հորեղբորը եւ Ալիևի հորաքրոջը։ Ալիևը վերցնում է այդ առանձնատունը իրեն որպես հայրական տուն եւ մնացածներին որևէ բան չի տալիս։ Ալիևի հորեղբոր ընտանիքը համակերպվում է դրա հետ եւ նաեւ հաշվի առնելով, որ Ալիևը երկրի նախագահ է եւ բռնապետ է, իրենց անվտանգությունից ելնելով ձայն չեն հանում, համակերպվում են այդ մտքի հետ ու հաշտվում են, այդպես ապրում են։ Ալիևի հորաքույրը որոշում է դիմել դատարան եւ պահանջել իր մասնաբաժինը, քանի որ միջև այդ եղել է նաեւ խոսակցություն, որ նա Ալիևին առաջարկել է մի քանի $100,000 դիմաց կանխել պրոցեսը, այսինքն որևէ դատարան չդիմել, այլ միանգամից այդ 200,000-ը թե 500,000-ը այդ դոլարները վերցնի եւ մոռանան, որ ունեն հայրական տուն, հեռանա։ Ալիևը ասում է, որ ոչ մի բան չունեմ քեզ տալու, դու այդտեղ մասնաբաժին չունես, դու ինձ գումար չես կարող պոկել։ Սա դիմում է դատարան, բնականաբար իշխանությունը Ալիևի ձեռքում է, փոխանակ Ալիևին դատեն, դատում են հորաքրոջը։ Եվ միջև դատի օրը արդեն հայտնի է լինում, որ նրան ձերբակալելու են Ալիևին զրպարտելու համար, սա վերցնում է իրերը եւ փախչում է Ադրբեջանից, մեկնում է դեպի Գերմանիա։ Եվ Գերմանիայից հայտնում է հետեւյալը, որ իր հեռանալուց հետո անմիջապես տվյալ դատի ժամանակ նրան զրկել են Ադրբեջանի քաղաքացիությունից եւ հայտարարել վտարանդի։ Նա այլևս Ադրբեջան չի կարող մուտք գործել, եթե մուտք գործի կձերբակալվի։ Եվ ես կինը որոշում է, որ պետքա խոսի եւ պայքարի Ալիևի դեմ ու հավաքում է համակիրներ ընդդիմության շրջանակներից, ովքեր որ ատում են Ալիևին եւ ցանկանում են օր առաջ Ադրբեջանում իշխանափոխություն, եւ այս ամենը մեծ ալիք է հավաքելու թե զողված զինծառայողների ծնողները, հարազատները, նրանք եւս պայքարում են Ադրբեջանի այսօրվա նախագահի եւ այսօրվա իշխանությունների դեմ։ Լեռնային Ղարաբաղում եւ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած ռազմական մթնոլորտի սրում իրականացվում է Ադրբեջանի նախագահի կոնկրետ հրահանգներով։ Ալիևն է տալիս հրահանգներ, որպիսի մեռնեն թե հայ զինվորներ եւ թե ադրբեջանցի զինվորներ։ Եվ զինվորի ծնողի համար ինչ կապ ունի այդ ծնողը հայ է թե ադրբեջանցի, ցավը մնում է նույնը։ Եվ այդ ադրբեջանցի զինվորը, որը զոհվում է, կրկին զոհվում է, հանուն ոչինչի, այսինքն որևէ բան նրանք չեն կարողանում վերցնել եւ վերցրածնել, նույնիսկ մի քանի մետր հողը, որի համար չարժեր այժմ թափել, եւ նաեւ վերջին օրերին ռազմական գործողությունների արդյունքում մեր հայ տղաները բավականին լուրջ դաս են տվել թշնամուն։ Ռուսաստանի Դաշնությունը ամբողջությամբ լքել է Հայաստանի Հանրապետությանը։ Հայ քրեական հեղինակությունները, որոնք ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, ունեն նաեւ կապեր ռուսական քաղաքական գործիչների հետ, իրենց բողոքի, այսպես ասած, խոսքերն են հասցրել համապատասխան ականջներին, որպիսի լսեն ու իմանան, թե հայ ժողովուրդը ինչ է մտածում իրենց մասին։ Ռուսաստանի Դաշնությունը սխալ քայլեր իհարկե թույլ տվեց իրեն Հայաստանի նկատմամբ, եւ Ռուսաստանի ջանքերով է, որ Հայաստանը
կոպիտ ասված պատժվում է Ադրբեջանին, ասում են հարցակվի Ադրբեջանը, հարցակվում է Ադրբեջանին, էլ պետքա որ հարցակվի մի քանի տարածք իրեն վերցնի Ադրբեջանը, այդ քայլերը ինքը հանգիստանում է Ռուսաստանի, Ռուսաստանի Դաշնությանը ապահովում է տուժված, խեղճ եւ անվտանգության խնդիրներ ունեցող Հայաստան, իր համար էլ ապահովում է բնականաբար Ալիևին հեղինակություն իր երկրի սահմաններից ներս եւ իրեն տարածքային նոր հնարավորություններ Հայաստանի տարածքների հաշվին։ Ռուսաստանը բավականին հայտնիություն վայելող եւ հեղինակություն վայելող քրեական անձնավորություններից մեկը իր մեսիջն է հասցնում Պուտինին, որից հետո Պուտինը զայրացած նրան կանչում է իր խորհրդականի մոտ եւ ասում է, թե խորհրդականը տվյալ հային ինչեր պետք է ասի։ Քրեական հեղինակությունը Պուտինին է փոխանցել տվյալ խոսքերը։ Պարոն նախագահ, միթե չեք տեսնում, թե ինչպիսի հարվածներ են հասցնում ձեր գործընկեր պետության հենց ձեր իսկ աչքի առջև, և դուք որևէ կերպ չեք փորձում միջամտել իրավիճակին և անում ձեր գործընկերոջ նրա համար ինչ-որ լավ բան անել և նրա անվտանգության հարցը լուծել։ Հսկայական պետություն եք ղեկավարում, անվտանգության խնդիր այնքանով չունեք, որ այսօր Ռուսաստանը պատերազմում է այլ երկրի դեմ, այլ ոչ թե պաշտպանվում է, ինչպիսին մեր երկիրն է, եւ այս անվտանգության խնդիր չունեցող Ռուսաստանի Դաշնությունը միթե չի կարողանում սանձել մի Ադրբեջանի, երբ իր տիրապետության տակ ժամանակին ունեցել է Ադրբեջանի նման մի քանի տասնյակ պետություններ։ Մի թողեք, որ հայ ժողովուրդը Հայաստանի ներսում և Ռուսաստանի ներսում հիասթափվեն այսօրվա ռուսական իշխանությունների գործողություններից։ Մեր երկիրը գրկաբաց ընդունում է բոլոր այն ռուսներին, որոնք տարբեր պատճառներով լքում են Ռուսաստանի Դաշնությունը։ Բնականաբար այս ամեն ինչը Պուտինին հասցնել նույնիսկ Հայաստանի իշխանությունները չեն կարող, ոչ թե նրա համար չեն կարող, որ վախենում են, այլ հնարավոր է դա ունենա իր կոպիտ հետևանքները, հերթական Ադրբեջանի հարձակումը, որը Ռուսաստանի Դաշնությունը իր հերթին աչք կփակի այդ հարձակման վրա, ինչպես աչք փակվեց տվյալ վերջին օրերի դեպքի վրա, որը Լեռնային Ղարաբաղում մեծ խուճապեր առաջացրել, մտան ոստիկանների, սպանեցին մի քանի դիեր, էլ իրենցից թողեցին ու գնացին, ռուսական խաղաղապազորքը եկավ միայն դիեր տանելու նպատակով։ Որտեղ են պատժվածները և որտեղ է Ռուսաստանի Դաշնության պատժիչ հայտարարությունը, որը կկանխի միգուցե նմանատիպ դեպքերի հետագայում լինելը։ Բայց քանի որ իրենք ներկայի վրա թքած ունեն, ապագան էլ նույն կերպով շարունակվելու է։